Նպատակը, նրա մոտեցումը, նրա մղումները չլինեն կոռուպցիոն այս կամ այն դրսևորումները։ Եվ սրա հիմքի վրա է, որ նաև մենք առաջարկում ենք հակակոռուպցիոն այնպիսի մարմնի ստեղծում, որը կներառի հասարակության տարբեր շերտերին ընդդիմության ակտիվ մասնակցությունը, քաղաքական դիմության, որպեսզի հավասարակշռենք և բացառենք կոռուպցիոն դրսևորումները։ Մենք առաջարկում ենք պետական ծառայության այնպիսի սկզբունքներ, որոնք հիմնված են հայրենասիրության, պատասխանատվության և պրոֆեսիոնալիզմի վրա։ Սրանք են, որոնք կապահովեն և կբերեն նաև մեր պետական մարմինների լիարժեք վերանայմանը, վերաթարմացմանը, որպեսզի մեր պետական և տեղական ինքնակառավարման յուրաքանչյուր մարմին զգա հանրային պատասխանատվությունը և գործի հանրության շահերին համապատասխան, մեր պետության, մեր քաղաքացու իրավունքները ամբողջությամբ երաշխավորելով և իրականացնելով։ Եվ ամենակարևոր հատվածներից մեկը, մենք հասնելու ենք նրան, որպեսզի մեր բնական ռեսուրսները, հողը, ջուրը, ընդերքը, մթնոլորտը, անտառները, կանաչ բուսական աշխարհի բոլոր տարերը, որպես համաժողովրդական սեփականություն, ծառայեն մեր ժողովրդի և մեր յուրաքանչյուր քաղաքացուն։ Դրա համար է, որ կոնցեպտուալ և հիմն առար վերանայում ենք մենք իրականացնելու, դնելով նաև կայուն զարգացման հիմքը։ Ես այսքանը կասեմ, մեզ բարի երդ իսկապես և վճռականորեն գնանք, որպեսզի ապրիլի 2-ին հայ հեղափոխական դաշնակցությունը ունենա այնքան պատկառելի ներկայացություն խորհրդարանում, որպեսզի մեր բոլոր այս նպատակները ձեր հետ միասին, մեր աշխարհասփյուռ հայության հետ միասին կյանք դարձնենք։